Պարոն Խազարյան, ինչ ծառայություն եք իրականացնում այստեղ։ Ինչ ծառայություն։ Ինչ սպասել, ուզում եմ ասեմ, երկու հավաք է տեղի ունենում այստեղ, բախումներ լինում են, լինելու են, բացառում եք։ Լինելու դեպքում ինչ եք կիրառելու։ Ինչ է նշանակում, ինչ ենք կիրառելու։ Բացառում եք, որ բախումներ կլինեն։ Ամեն ինչ անելու ենք, որ բախումներ չլինեն։ Իսկ լինելու դեպքում ինչ եք անելու։ Ինչպես միշտ, հասարակական կարգ ենք ապահովելու եւ մեր գործառույթների շրջանակներում արձագանքելու ենք։ Քանի ոստիկան եք բերել, պարոն Ղազարյան։ Բայց ամենայն դեպս ինչքան բերել ենք, բերել ենք մեր ժողովրդի համար, մեր ժողովրդին ծառայելու համար։ Ունեք օպերատիվ տեղեկություններ, որ ինչ-որ բան է տեղի ունենալու։ Մենք շատ օպերատիվ տեղեկություններ ունենք, որոնց մասին չենք բարձրաձայնում։ Մենք դեմոկրատական երկրում չենք ապրում, բա էլի։